Լոռու մարզի ապավեն համայնքն ունի 30 տնտեսություն, համայնքում խնդիրները շատ են, ապավենում չկա դպրոց, երեխաները ստիպված են լինում ամեն օր ոտքով անցնել 2 կիլոմետր ճանապարհ հարևան գյուղի դպրոց հաճախելու համար։ Համայնքը չունի տրանսպորտ երեխաներին դպրոց հասցնելու համար։ Արչևում ձմեռը, իսկ թե ով է մտածելու այդ երեխաների մասին, պարզ չէ։ Գլխավոր խնդիրը գյուղում համարում եմ ներկա պահին ջերմուսման հարցը, որ գյուղում մենք անտար չունենք եւ ժողովուրդը դժվարանում է գլխավոր ամիսներին ջերմուսեն բնակարանը, դպրոցը չունենք։ Երեխաները հաճախում են Կողքի Արծնի գյուղը, 2 կիլոմետր հեռավորությամբ Արծնի միջնակարգ դպրոցն են հաճախում։ Ներկա պահին 11 աշակերտ ունեմ գյուղում, որոնք ոտքով են գնում 2 կիլոմետրը, ձմռան ամիսներին է ցրտերին, բան փոքր երեխաներ, հիմնականում փոքր են, ոտքով այդ երեխաները 2 կիլոմետր գնում են։ 100 բնակիչ ունեցող համայնքն ունի նաև խմելու ջրի ցանցի խնդիր, իսկ ոռոգման ցանց չկա, ապավենում չկա նախակրթարան, մշակույթի տուն, բուժկետ եւս։ Գյուղում կա ճանապարհների խնդիր, համայնքը չի մտնում հասարակական տրանսպորտ, գյուղացին ստիպված է լինում մի քանի կիլոմետր ոտքով անցնել եւ օգտվել հարակից համայնքի տրանսպորտային միջոցից։ Ապավենը գազաֆիկացված չէ, ջեռուցման խնդիրը լուրջ է, համայնքի բյուջեն 4 միլիոն դրամ է, իսկ խնդիրների լուծումը բավականին մեծ ծախսերի հետ է կապված։ Պատկան մարմինները տեղյակ են, սակայն ծրագրեր չկան։ Անի Հարությունյան, Մոլորակ։